ընդհանուր պետք է լինում երկու անգամ քե ժամանակ զրույց ունենա պետական եկամուտների կոմիտեի նախագահի հետ։ Ես նկատում եմ այդ հայտի պատմությունը երիտասարդի համաձայնությունից հետո։ Այսինքն եթե մարդը բանանա ներդրում Հայաստան, իրան կանգնացնում են, ասում են, բան կան են, գիտես, քեզ ինչ կան են, չեմ ուզում այդ պարապաշարով կրկնեմ։ Ու այսինքն ինչ այդ ներ այդ դա ինչ ներդրման ներդրման եւ ներկրման մասին կարող է խոսք լինել։ Իսկ գլոբալ առումով, տեսեք, երբ որ մենք խոսում ենք մեր տնտեսության մասին, ինչ ենք ասում, ասում ենք դեռ Ռուսաստանից տրանսֆեր կգա, թե չի գա, կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներից կամ Եվրոպայից։ Դա էլ կապված է նավթի գինը բարձր կլինի, թե չի լինի։ Դա էլ կապված է միջազգային իրավիճակը, մերձավոր արևելքում ինչպիսին կլինի։ Մեր ամբողջ ասելիքն այն է, որ Հայաստանի կառավարությունը եւ Հայաստանը ինքը իր տնտեսությունը չի տիրապետում։ Այսինքն Ռուսաստանը լավ կլինի, ստեղ էլ լավ կլինի։ Մերձավոր արևելքում էլ լավ կլինի, ստեղ էլ լավ կլինի։ Բա մենք ինչ որ ձևով տիրապետում ենք մեր տնտեսությանը։ Մենք տնտեսություն Հայաստանի Հանրապետությունում չունենք, չունենք, ես պետք է արձանագրել։ Տնտեսության բառի փոխարեն այն ինչ որ կա Հայաստանում պետք է բոլորովին ուրիշ բառապաշար ընտրել, որտեղ տնտեսությունը, որը վերարտադրում է 2.7 միլիարդ դոլար բյուջետային եկամուտ, որի մեծ մասը ձևավորվում է տրանսֆերներով եկած գումարների մուլտիպլիկատիվ էֆեկտից, ճիշտ տնտեսության մասին։ Մենք տնտեսություն զարգացնելու մասին պետք է խոսանք, մենք Հայաստանում տնտեսություն հիմնադրելու մասին պիտի խոսանք, մենք զրոյից պետք է ստեղծենք տնտեսություն, որովհետև Թուրքիայից չստեր բերելը, նախկին գործարանի տարածքում բացված տոնավաճառում վաճառելը, դա տնտեսություն չի, դա տնտեսության բացակայություն է։ Հետևաբար այո, Հայաստանում պետք է լինի արտադրություն։ Երբ որ Երկդաշինքի համաժողովում խոսում էի այդ մասին, որ այդ ամեն ինչի արդյունքում մարդկանց կյանքի ցիկլն էլ խառնված։ Մենք տեղեկություն ունենք Հայաստանի Հանրապետությունում քանի մարդ կա, որ արտանանում օրինակ 10-11-ի։ Սա խնդրումա, չեմ ուտի ինքը բան չունի անել, ու առավոտ արտանանա ինչ անի այդ մարդը։ Ոչ աշխատանքի գնալու տեղում ոչի բան չունի։ Եվ աշխատատեղ ապահովող ոլորտը, որը կարող է աշխատատեղ ապահովել, բյուջետային եկամուտ ապահովել, անվտանգության աստիճանը բարձրացնել, դա արդյունաբերությունն է, եւ ամեն ինչ պետք է արվի ամենակոպիտ եւ կոշտ միջամտություններով, երբ որ մենք ասում ենք, որ բանանի մենաշնորը ջարդելու համար, վերացնելու համար 47 րոպե է հարկավոր, շատերն են ասում, ոյ, թուղթ ու գրիչի վրա դնում գումարում համար, ասում են, չէ, 47 րոպեն հերիք չի։ Ես երաշխավորում եմ, 47 րոպեն նույնիսկ շատ է, կարելի է ճանապարհին երկու հատ մենաշնոր են վերացնել, նոր գնան վերջում բանանի հարցը։ Շատ ալցը, բարոյ Փաշինյան, հարցեր կան, մենք ավելի